հա։ Գաբարիտը իսկ տարողունակությամբ։ Տարողությամբ 10 տեղ, հա, պարոն։ Կարծում հետաքրքիր կլինի հետևից միասին, հա։ Բաստիոնը ինչքան է տարողունակությունը։ 12 է ոնց որ բաստիոնը։ Բացիկ։ Ոնց եմ բարձրանում, ստեղ սպասեք, չփակեք մի րոպե։ Կարանք ստե դեմից նստեինք։ Հա, համաց։ Նախատեսված 10 կամ 12 հոգու համար մեխանիկական փոխանցում է ունի բոլոր հնարավոր ռեժիմները, այսինքն տարբեր տեղանքներում սառային ու սառեցման, տաքացման համակարգեր ու ինքը բազմաշերտ սրահ է, էլի։ Հիմա բոլոր տեխնոլոգիաները առաջ դեռ տենց է, մի սրահ հաղթահարում ես, երկու տեխնոլոգիա Շվեյցարիայից են ունեցում, հատակը Ճապոնիայից, էս Արտաշեն Ֆրանսիայի ու խոսեցին, որ նաև փորձենք հատակը Ֆրանսիայից ներգծել։ Համակիրները 10 սանտիմետր ասացին։ Ինքը ամբողջությամբ պատրաստ է։ Շատ լավ։ Դե փորձարկումը կանցնենք։ Կանցնենք, կանցնենք։ Ոստանային ավելի դժվար փորձարկումներ եք անցկացրել, քան սա։ Եթե թույլ տուք, երկու Լավ։ Հա, ոչինչ, չկասի։ Սա ձևանում է ստեղծել են։ Ոսկե գոտիներով են ամրացվում։ Չորս կետանի գոտիներով են ամրացվում, եթե մեքենան հողաշրջվի կամ ինչ-որ վճիռ տեղի ունենա, իրանք այսինքն այս դիրքից շատ դժվար է տեղաշարժվել գլուխը։ Այդ պապակին եթե նայեք, ինքը արդեն խոցված է զրահար փամփուշտներով։ Աթոռները չունեն հատակ, այսինքն հիմք, ինչի համար ականի պայթյունի ժամանակ։ Այսինքն ես ուզում եմ նաև ասեմ, որ այս նոր կուլտուրան որ կա, այդ մեր իմացած BTR, BMP կարգի մեքենաներն են, որոնք հիմա կուլտուրան ձևափոխվում է անվավոր, տենց ավելի զինվորի համար հարմարավետ և զրահապատ, ավելի զրահի ավելի կայուն և ներսից կրակ վարելու և մարդ վարելու հնարավորություններով, օդափոխություններով։ Ամեն զինվոր ունի իր դիրակետը, մենք կարող են իրենց ձեռք եղած Այդ բաները ինչներ են, այդ դիտանցքները։ Սրանք էվակուացիոն դիրքեր են։ Սրանք, որ մեքենայի սալոնից կրակ արձակվի, գազերի հեռացման համակարգն է։ Հա։ Իսկ սա արդեն ստեղ տարբեր տրամաչափի հիմնական միջոցն է խոցման, ինքը ինչպես կարող է լինել ինչպես հեռակառավարվող, այնպես էլ մեխանիկական։ Լավ։ Ու համակարգը V կարի տեսակ։ Ինչա։ V, ալպինատար V, հա, որ պայթյունը, որ սրբի տակից։ Ահա, հասկացա։ Ինչ։ Դրանք սա էլ այդ բազմակի տեղ երևում է արդեն բազմակի զրահը։ Խոցվում է առաջի շերտը անցնում է, եթե անցնում է, երկրորդն է գալի։ Պարզ է։ Պարզ է, դե սպասում ենք պետական փորձարկմանը։ Մնացածը արդեն դրանից հետո։ Շնորհակալություն։ Դե պարզ է, որ սեն տեխնիկայի կարիք ունենք և նաև չնայած փորձարկումը անցնի, արդեն գին որակ համապատասխանությունը կքննարկենք։ Լավ եղեք, առաջ։